Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ուզում եմ նաև անդրադառնալ այդ պոռնկացին, կեղտոտ, ամբարո արշավին, որ սկսել եք հայոց եկեղեցու, հայ առաքելական եկեղեցու եւ մեր սրբազանների եւ Բագրատ սրբազանների դեմ։ Գիտեք ովքեր են սկսել։ Նայում եմ Եվրոպայում պեդոֆիլիայի մեջ մեղադրվող ամբարոյական պոռնիկի ծնունդներ, անհայրենիք վիժվածքներ, տարբեր սատանիստական սեկտաների պոռնիկներ։ Դուք ով եք, որ խաչի դեմ, առաքելական եկեղեցու դեմ այ պեդոֆիլ տրանսգենդեր վիժվածքներ պայքարեք սկսել, այ սատանիստներ, այ դժողքի բաժիններ։ Դուք հասկանում եք, որ դժողքն էլ ձեր նման պոռնիկներին չի ընդունելու։ Պեդոֆիլներ տարբեր Եվրոպայում նստած, որոնք մեղադրվում են փոքր երեխաներ պղծելու պեդոֆիլիայի մեջ, սկսել են հայ եկեղեցու եւ սրբազանի դեմ սրբազան առջավ։ Դուք հասկանում եք, որ ձեր երեխաներին դնում եք Աստծո անեծքի տակ։ Նայում եմ ազգային ժողովում, ինչ որ անհասկանալի պերսոնաժներ, ինչ որ հումորներ են անում, հեգնում են սրբազանին, լավ որ այդ տեքստերը, որ բաժանել տվել են ձեր ձեռքը, անգամ Նիկոլը այնքան վախ ունեցավ, որ Պետրոսը հարց տվեց հայ առաքելական եկեղեցուց, ասեց, չեմ ուզում խոսամ։ Այդ որ ամենակեղտոտ, ամենասրբապիղծ գործը տալիս են, որ ազգային ժողովի ամբիոնից ձեր ձեռքերով անեն։ Դուք չեք հասկանում, որ դուք անեցքի Աստծո պատժի զոհասեղանին եք դնում ձեր երեխաներին։ Թե ձեզ թվում ա Նիկոլը ավերժա, չէ, Նիկոլի օրերն ա հաշված, եթե իմացեք։ Եվ ես շատ եմ ուզում, որ Աստծո պատիժը ձեր երեխաների վրա չլինի, որովհետև մենք ձեզ փրկել, ձեր երեխաներին փրկելու ենք նաև ձեզանից։ Ձեր երեխաները արժանի չեն, որ ունենան այնպիսի ծնողներ, որոնք այսօր հայ առաքելական եկեղեցի են անարգում, որոնք այսօր հավատ, կրոն եւ խաչ են անարգում։ Դուք ով եք այ մրջուններ, այ ճիճուներ, այ ողորմելիներ, այ պեդոֆիլի վաստակներ, որ կանգնեք այսօր այնտեղ, մի հատ պեդոֆիլ կա Եվրոպայում նստած, սրբազանի դեմ ելույթներ ունենում։ Դու ով ես այ դիժված, որ տարբեր ուրեմն կրիմինալ խնդիրներից փախել ես, Եվրոպայից Եվրոպա ես գնում եւ հայ եկեղեցի ու հայ խաչ ես անարգում։ Դուք հասկանում եք, դուք այնքան ճճու եք, այնքան ողորմելի եք, այնքան փալաս եք, որ դուք չեք հասկանում, դուք ի՞նչ եք անում։ Դուք չեք հասկանում, դուք ինչ ծանր մեղքի տակ եք դնում ձեր երեխաներին, ձեր ծնողներին, Աստված ձեզ հետ, ձեր խաչը այլևս որոշված է։ Դուք դատվելու եք հայկական Նյուրեմբերգով։